Ես Անուշ Ադամյանս, ապրում եմ գյուղ Արմավիրի մարզ գյուղ Բաղրամյանում, ունեմ 3 անչափահաս բարիկներ, ամուսինս վատառով, շատ շնորհակալ եմ բարերար բարի մարդկանցից, որ ինձ օգնեցան, մեկ ընտանի բարեգործական կազմակերպությունից, որ ինձ օգնեցին, հատկապես ամուսիներ ավակ եւ մայդա ամուսիներից, որ ինձ այս վիճակից հանելու համար շատ շնորհակալ եմ։ Ամուսնուս ոտքերը տրոմ վատառով ի վիճակի չի քայլելու, անգամ դուրս գալու հետ ի վիճակի չի։ Շատ շնորհակալ եմ իմ բալիկի կատ մածունը, բարերար մարդկանցից, բարի մարդկանցից, որ ես միլիոնը պարգևեցի մեզ, շատ շնորհակալ եմ։